20 տարի անց Հայաստանի-Ամերիկյան համասանի շրջանավարտները հանդիպեցին նույն դահլիճում 20 տարի առաջ այստեղ էր, որ ստացան ավարտական դիպլոմները։ Այժմ առաջին շրջանավարտները հավաքվել են հանդիպելու ու նշելու իրենց ավարտական տարեդարձը։ Չնայած տարիքին ու սոցիալական բավական բարձր դիրքին, համասանական նոստալգիան չի անցել զգայունությունը նույնպես։ Սակայն հավաքվելուց ավելի կարևոր առաքելությունը նոր գործի սկիզբն էր։ Ամերիկյանի առաջին շրջանավարտները դահլիճում հիմք դրեցին նոր հիմնադրամի, առաջին ներդրումն էլ $20,000 է։ Շրջանավարտների մի մասը տեղում ավելացրեց իր անձնական ներդրումը համասանի հիմնադրամում։ Այսպիսով շրջանավարտների հիմնադրամի կլորի գումարը հասավ $35,000, այն հաջորդ տարիներին պետք է դառնա յուրահատուկ բանկ, որը կօգտագործվի ամերիկյան համասանի ուսանողների համար։ Այդ հիմնադրամի օգնությամբ վաստակած տոկոսներով եւ այլն աջակցություն է ցուցաբերվում կարիքավոր ուսանողների։ Մեծամասնությամբ Հայաստանում լավ գործերի են, լավ պաշտոնների են, եւ մենք հպարտ ենք իրենց հաջողություններով։ Դրանցից շատերը այժմ աշխատում են տնտեսական կառավարական տեխնոլոգիական ոլորտում, Հայաստանը ներկայացնում են միջազգային կառույցներում։ Մեր կյանքի շատ մեծ մասն է ամերիկյան համասարանը։ Նոր մտածողություն է տվել, տվել է հնարավորություն շփվելու միջազգային տարբեր կառույցների հետ։ Հուսով եմ, որ այդ գումարը կկրկնապատկվի, կհերապատվի նոր սերնդներ։ Տարեդարձին մասնակցելու են եկել բոլորը։ Եկել էին Հայաստանի տարբեր մարզերից ու նույնիսկ արտասահմանից, նրանց բոլորի նպատակը մեկն է, որ այնինչ ստացել են վերադարձնեն հետագա սերունդներին, և դա ավանդույթ դառնա բոլոր սերունդների համար։ Հարտյոմ Լևոնյան, Խաչատուր Եսայան, Օմնյուս։